Այս շաբաթ տունտե հերուստանախագծի շրջանակում Կարեն Գրիգորյանը կայցելի նախագծի շրջանակում վերանորոգվող բնակարան։ Հանդիպումներ կունենանք նախագծի բոլոր գործընկերների հետ։ Կզրուցենք բնակարան ձեռքբերելու առանձնահատկությունների և շուկայում տիրող իրավիճակի մասին։ Կներկայացնենք գրագետ կահավորման, սպասքի և դեկորների ճիշտ համատերման տարբերակները, ինչպես նաև մասնագետների հետ կքննարկենք շինանյութերի ընտրության, տեքստիլի կիրառման և էլեկտրական սարքավորումների առանձնահատկությունները։ Այսօր Armenia TV-ի եթերում։